դուք եւս միանում եք կոչերին, եւս կիսում եք այն կարծիքը, որ իշխանությունը արցախցիների անունից չպետք է որոշումներ կայացնի արցախցիների համար։ Միանշանակ։ Ասում են, որ արցախցիների վերադարձի էջը փակ է, ինչ։ Իզուր ա ասում։ Արցախի էջը ինքը չի հիմքը հիմնադրել, որ ասի էջը փակված է։ Մենք չենք ընդունում, որ ինչ որ մի ոչնչություն ասի Արցախի էջը փակված է։ Արցախի էջը չի փակվելու, չի էլ փակվելու։ Ասում է արցախցիների ապագան Հայաստանի Հանրապետությունում է, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Ոչ մի դեպքում։ Եղել եմ Արցախի քաղաքացի ու մնայուն Արցախի քաղաքացի եմ լինելու մինչև կյանքիս վերջ։ Ինչ սպասելիքներ ունեք այսօրվա ակցիայից, որևէ բան կփոխվի՞։ Եթե ոտքի կանգնեք, կփոխվի։ Փաստորեն հայ ազգի այսքան մարդկանց կյանքը մի աննորմալի ձեռքում է գտնվում։ Եթե այդ աննորմալը հեռացվի, իհարկե, եւ Արցախի վերադարձ կլինի, եւ Հայաստանում խաղաղություն կլինի։ Հայ ազգը կապրի որպես հայ, ոչ թե թուրքական ինչ որ, չգիտեմ, ինչ որ առևտրի տեսակետից, չգիտեմ, ոնց ասեմ, էս ոնց բացատրեմ, որ էս թուրքական ծրագրերից հեռու կմնա։